Մենք ախտավարձ ունզուլ ես ուզնիս, զոնիս, որոնատով։ Դես ուր ամդենի կորդինատորի խավս, շտավս։ Ստավս խավս, շեսավորուսակ, ոտխի զոնիս կորդինատորի, ասկատ մինիցի պարիտետևիս մխանաց։ Դես ուր ամդենի սարչում շտավի է։ Սարչում շտավի է։ Ախտուր ես Teraz se chcem už od čas ulep. Քաղաքական ուժերի շփոթ, մշտական ուժերի շփոթ, թե նախա, դա դեպա, ուրչի, դա բաց։ Հայ, արմուրջի։ Ամ բարա, քո գայլը։ Կի, մնա արմուրջի։ Քո բա, ասամ դեմ ուրջի։ Չեգիտ մի հատ, որ դասում դարակ։ Քաղաքական մտմուրջ։ Ձեզ պատահյալ տեսքը զուտ լո։